Հարցս Իրանի միջուկային ծրագրի վերաբերյալ է։ Քսանգանայի տեղեկացնեիք, թե ինչ փուլում է գտնվում համատեղ համապարպա գործողությունների ծրագրի շուրջ ընթացող բանակցությունների արևմուտքի հետ։ Արդյոք հեռանկարներ տեսնում եք այս առումով, և եթե դրական արդյունքի դեպքում ինչ ազդեցություններ եք ակնկալում, այդ թվում հայ-իրանական հարաբերություններին և տարածաշրջանային զարգացման վրա։ Վերջին օրերի և շաբաթների ընթացքում ամերիկյան կողմի հետ պատգամներ են փոխանակել, նաև ամերիկյան կողմից մենք ենք պատգամներ ստացել, նաև բանակցություններ և խոսակցություններ ենք ունեցել Ժոզեֆ Բորելի հետ, ընդամենը մեկ ժամ առաջ նախքան Երևան ժամանել եմ խոսել, կարող եմ ասել, որ ամեն ինչը ճիշտ ուղում է և ճիշտ է ընթանում, համաձայնություն ենք ձեռք բերել, որպեսզի ավելի արդյունավետ համագործակցությունը և բանացություններ ձևակերպենք, նամանավանդ ատոմային էներգետիկայի գործակալության և Իրանի միջև համագործակցության։ Այդ գործակալության հայտարարությունների առումով ոչ արդար հայտարարություններ կա Իրանի միջուկային աշխատանքների կապակցությամբ։ Մենք փորձել ենք համապատասխան պատասխանները փոխանցել, ստեղծել այն պրոտոկոլը, որը որ պետք է կիրառվի, նաև բանակցել ենք իրանցի և ամերիկացի բանդարկյալների փոխանակման հետ կապված հարցի շուրջ, լավ ձեռքբերումներ ենք ունեցել նախորդ անցյալ շաբաթվա ընթացքում, ամերիկյան կողմից պատվիրակություն է ժամանել երրորդ երկրի միջոցով Իրանում, մարդասիրական աշխատանքների շրջանակներում մեկ կալանավոր, որը որ երկու երկրի հպատակություն ուներ Իրանի Ամերիկայի, փոխանցեցինք Օմմանին, պատգամների փոխանակումը ամերիկյան կողմի հետ, որպեսի վերջին արդյունքի և համաձայնության հասնենք դեռ շարունակվում են։ Իհարկե պետք է նշեմ, որ վերջին Իրանում տեղի ունեցող բողոքի ակցիաների գործընթացների առումով Ամերիկան և մի շարք այլ եվրոպական երկրներ հապճեպ և ոչ համապատասխան ելույթներ ունեցան։ Մենք ամեն ինչը վերահսկում ենք, մենք տերորիստների այն անձանց, որոնք որ այլ նպատակներ ունենք, ամբողջովին առանձնացնում ենք այն մարդկանց հետ, որ իրենց շահերն են ուղղակի պաշտպանում, դրանցից ոչ մեկը ոչ ձերբակալվել են, ոչ իրենց նկատմամբ ուժ է կիրառվել, արևմտքի երկրներին խորհուրդ ենք տվել և ասել ենք, որ սխալ ինֆորմացիայի հիման վրա որևից է քայլեր չձեռնարկեն, ելույթներ չունենան Իրանի ղեկավարության նկատմամբ, քանի որ իրենք ճիշտ քայլեր են գործադրում իրեն ժողովրդի բնակչության նկատմամբ, և դա չկապել միջուկային ծրագրի հետ կապված բանակցություններին և չխոչընդոտել համագործակցության ծրագրի բանակցություններին վերադառնալու հետ։